Ներկայացնեք ինչ պահանջով եք եկել։ Բարև ձեզ։ Վիգեն Ազատյան, Արման Ազատյանի պապան եմ։ Շնորհակալություն, որ արձագանքեցիք եկաք։ Ասեմ միտքը մերստեղ գալու։ Ուրեմն մենք ներկայացնում ենք հաղորդում հանցագործության կատարման մասին։ Խոսքը գնում է Քյարամյանի հետ հանդիպման։ Ոչ պատշաճ իրապահվածքի։ Եթե չխառնվեն ծնողները, տեղ լինելու էր ձեզ կրտուկ, մի խոսքով մանրամասն նկարագրածած տեղ ինչ կարա լիներ։ Դրանից բխող միջնորդություն ենք ներկայացնում, որ գործը տեղափոխվի ԱԱՑ-ը։ Քանի որ այս պահին մենք ունենք 3 քնող հիմնարկություն, դա ԱԱՑ-ն է, քնչական կոմիտենն է և ԱԱՑ-ն, ՀԿՑ-ն է, ՀԿՑ-ից գործը արդեն վերցրած է, քնչական կոմիտեից վերցնում ենք նոր ասացին չի համար, մնաց ԱԱՑ-ն։ Ոչ վաղ անցյալում այս Փիլակյանների վրա կանգնած Արթուր Դավթյանը ասաց, որ ձեր պայքարը արդար է։ Իմիջալոց ասեմ, միակ պաշտոնյա անձը, որ տենց բան ասաց։ Առաջի 5 օրը պարզ կլինի այդ բարերը, լող բարերը, թե դա իմաստ ուներ։ Դեռ այսքանը։ Պարգիշտի Քյարամյանի հետ կապված ինչ կային։ Հանդիպման վաղտ պահեց ոչ պատշաճ մեղմ ասած։ Ավելի կոնկրետ կասեք, ինչ եղավ, որ ձեզ վիրավորեց եփսեցիկ այն։ Ծնողների հետ այն խոսակցությունները գնաց, ոնց որ փողոցային բարից բուն իմացավ փողոցային ռազմորկը։ Խնդրում եմ հիշեցնեք հանդիպել հետը, ինչ էի ուզում։ Խոսքը գնում է դավաճան թուրք պաշային հարցակնել, ձերբակալ է։ Կալանավոր։ Այո։ Ինչ ասեք։ Մեզ պետք էր մի հարցի պատասխան, երբա լինելու, օր եւ ժամ։ Բայց վստահեցրել են, որ Փաշինյանը հարցակննվելու է, միշտեւ օր չկա։ Օր չկա, ժամ չկա։ Ինչ են ասել հիմա։ Ծանոթանում են գործերին։ Իսկ այդ հանդիպման ժամանակ, ճիշտ եմ հասկանում, որտեղ որ դուք պահանջել եք, որ Փաշինյանին հարցակննեն, այդ հանդիպման ժամանակ է Քարամյանը ձեզ հետ ոչ պատշաճ խոսել։ Այո, ծնողների հետ։ Կարող ենք իմանալ ինչ։ Կայլա ձեզանից խնդրել, վերջի անգամ մենք դա փակպայինք։ Հավատացնում ձեզ, սա վերջի անգամ է։ Ռեալ հույս ունենք, որ Արթուր Դավթյանն էս գործին կտա ճիշտ շարունակություն։ Եթե գործին տվեց, հարգիշտ հետ ոչ մի հարց չի պարզվանվի։ Մենք կմոտ։ Այսինքն դեռ թողում դարի, եթե ինչ-որ բան լինի, նորից պատրաստ եք այն կարդալու համար։ Այո, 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 այո։ Որ եկեք չմոռանանք, այդ 5000 տղեն չէր խանգարում էս ազգին ապրելուն, էլ ռեալ եկեք չմոռանանք։ Այսինքն վիրավորանք էր ոչ պատշաճ խոսելու տոներ, թե այնպիսի մի բան ասեց, որ նորից դուք եզրակացություն արեցիք, որ այդ 5000 տղան չէր։ Հետաքրքիր հարց տվեցիք, հարցի մեջ երկու պատասխանն եք, համնայր, համնայր։ Այնպիսի բան ասեց, որ համ անձնական վիրավորանքներ կար, համ պատասխաններից ռեալ երևում էր, որ ես գործը չի կարա քամի։ Որն է ձեր պատասխան ռեակցիան, ինչ արեցիք, թողեցիք դուրս եկաք, շարունակեցիք հակառակը բնդել։ Մի քիչ առաջ խնդրեցի, եկեք դա հլը փակագծերի մեջ մնա, մենք թողենք էլի տեղ։ Որտեղ հուսով եք, որ դատախազություն։ Այո։ Այսօր ինչ կա նախապես պայմանավորվածություն։ Չէ, իհարկե, չէ, իհարկե։ Մենք չենք ուզում բարձրանանք իր մոտ, մենք ընդհանրը գործերն ենք անցնում։ Նոր ներկայացրեցի միջնորդությունն է եւ հանցագործության մասին հաղորդում։ Գլխավոր դատախազի նոր տեխնացուի անունը արդեն շրջանառվում, 5 տարի ներանում է Արթուր Դավթյանի սրան կապված։ Տեղեկություն չունեմ ու ասեմ հələ որ դրանով չենք հետարկվում։ Մենք ունենք մի շատ լուրջ, որից կախված է երկրի ապագան հարց։ Այդ հարցով եկեք զբաղվենք, էլ իսկ ով կլինի դատախազը դա երկրորդ, երրորդ, չորրորդ հարցն է։ Նկատի ունեմ հույս էի կապում դացան։ Արթուր Դավթյանը երկու ամիս հլը իր պաշտոնին է։ Այս ամեն ինչ անելու համար 5 օր է լրիֆերիկը։ Քիչ առաջ տեսանք, որ ստորագրություն էր, հա, այստեղ իրականացվում։ Ծնողներից երկու հոգին չեն կարողաց երեգային։ Քանի ծնող է միացել է ստորագրությանը։ Չեն միացել, այսքան ծնող, ինչքան ստորագրել են, եղել են ներկա հանդիպմանը։ Ոչ թե միացել են ստորագրության, այս այդքան ծնող եղել են տվյալ օրը հանդիպմանը Քյարամյանի մոտ։ 22 հոգի։ Հիշում ենք, որ նախկինում եւս պահանջ կար, հա, որ գործը քննել ազգային անվտանգության ծառայության այն ժամանակ, սակայն պատասխանել են ձեզ, որ հնարավոր չէ, թե հնարավոր չէ, անբավարար հիմքեր կար։ Տվյալ պահին այդ հիմքերը ավելի քան զբավարար է։ Այսինքն հիմա
մտածում եք, որ այս հիմքը կբավարարի, որ Արգիշտիկ Հարամյանի հետ տեղ ունենա։ Ավելին քան վստահ եմ։ Ավելին քան վստահ եմ։ Ավելի բավարար հիմքեր կան, նկատի ունեք Հարամյանի հետ միջադեպ։ Այո, այո, այո։ Որ ասեցի, որ 3 տեղ կա, որտեղ կարես գործը գնա առաջ։ Հարամյանի մոտ դուրս է գալիս, որտեղ ներկայացնենք համապատասխան հաստատիղթեր, ՀԿՑ-ից ի սկզբանե դուրս եկեմ, մնաց ծածան։ Ձեր ձեռքին հիմա ինչ պաստարտ են։ Հանցագործության կատարման վերաբերյալ հաղորդում եւ միջնորդություն, որ գործը տեղափոխվի ԱԾ։ Հանցագործության մասին է ասել։ Հարամյանին, Արգիշտ Հարամյանին։ Ծնողների կողմից։ Այո, ծնողների կողմից։ Այսինքն տանում եք բողոքը դատախազություն, բայց դեռ չեք հրապարակում բողոքի բողոքակցությունը։ Այո։ 5 օր։ Եթե այս գործը գնաց ԱԾ-ը, չել բարձրաձայնվի, չել մեկնաբանվի, դա կմնա ոնց որ ծնողների եւ Արգիշտի։ Դավիթ, ի՞նչ եք կան ներողամիտ, եթե վիրավորել է ձեզ։ Չմոռանանք, որ մենք այն տղաներին ենք դաստիարակի, որ ազգի ու կյանքը տվել։ Բնականաբար մենք էլ ունենք, բայց չհասնելի վերջին։ Իսկ այդ հանդիպումից ձայնագրություններ էլ կան արդյոք։ Այդ հարցին էլ 5 օրից կպատասխանեմ։ Բացասական լինի, բնականաբար կա։